ਉਹ ਵਾ ਕਤਲੋ ਉਹ ਵਾ ਗਾਲੀ ਕਾਸਿਸ ਤੇ ਇਰਾ ਉਹ ਛੂਣੀ ਬਚਰ ਨੇ ਨੂਨੇ ਮੇਕਾ ਇੰਛਲਾਨੇ ਜਾਰ ਤੇ ਦੋਮ ਨੋਰੀ ਚਾਲੇ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը Ավետիսյան Գյուլբեկյան խաչմերուկում շահագործվող բենզալցակայանի գործունեությունը դադարեցնելու որոշում է կայացրել մեկնաբանելով այն խախտումներով է գործում պահպանված չէ այլ շինություններից պահանջվող հեռավորությունը բենզալցակայանի ու ամենամոտ բնակելի շենքի միջև ընդամենը 17 մետր տարածք կա իսկ մինչև հասարակական շինություն 3.3 մետր սակայն սահմանված նորմով պահանջվող նվազագույն միջտարածությունը 25 մետր է տվյալ բենզալցակայանի Rezervuarları tekrar kaybetsin vergetniye, onun kahakayın benakavarları mı antulatreli en, hiç pes neyel benzalet sakın tarancat vashi, pogosi yeterekeli hat vashi, sahvatan gülsen kızak, bat sakayume ve mişar kal kahkumlar. Yes bogo kalkelim da taran, araçı aycana thogel ampo pok, tovelen vera kniç araçı aycani, boruşumu bekanela, Ուղարկելա որ նոր որոշում կայացնի Բենզալցակայանի սեփականատերը պնդում է տասնյակ տարիներ առաջ երբ կառուցվել է բենզալցակայանը պահպանվել են այդ ժամանակվա բոլոր նորմերը Հետագայում փոխվել են դրանք բայց կրկին խոչընդոտ չի եղել գործունեությունը շարունակելու համար ու վստահեցնում է որ արդեն 30 տարի գործող բենզալցակայանը ոչ մի խնդիր մոտ ապրող բնակիչների կամ վարորդների համար չի առաջացրել Կարլա նաև քանդել Շենքին կպնա կպածա գիտեմ որ լավ չի 100 տարի է կա ոչ մի բան էլ չի եղել Ոչ մի դեպք չի եղել, բա որ լինի կարող է ես էլ։ Չէ, որ դեպք լինի, արդեն մարդ չի խոսա, մարդ չի մնա, որ մի բան լինի։ Տնտես վարողը նաև բողոքում էր, որ պատշաճ չի տեղեկացել տեսչականի կասեցման որոշման մասին։ Հարկադիր կատարողը փաստերով հակադարձեց։ Տնտես վարողին տրվել էր երկօրյա ժամկետ կարգադագրի պահանջը կատարելու համար։ Նշված որոշումները Պարտապանի կողմից ստացվել են 18.02.2023 թվականին արձեռն, որից հետո քանի որ հաշվի առնելով այն որ որոշման պահանջը սահմանված ժամկետով չի կատարվել նշանակվել է գործողությունների կատարման օր մոտ 3 ժամ տևած բանակցություններից հետո ստուգվեց պահեստարանում գտնվող վառելիքը բենզալցակայանը կապարակնքվեց մինչև դատարանի որոշումը տեսչականը ստուգումները շարունակում է ըստ մասնագետների Երևանում 40 նման օբյեկտ կա որոնք պոտենցիալ վտանգ են ներկայացնում Լիլի Դանելյան Հովանես Քյուրքչյան լուրեր